Հարցնում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորաս Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Պարոն Սարգսյանին խնդրեմ ներկայացնի աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, այնուհետեւ կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ինչ խնդիր է լուծում այս նախագիծը եւ ինչ փոփոխություններ են նախատեսված։ Շնորհակալ եմ հնարավորություն ձեռնելու համար նախագիծը ներկայացնել։ Բավականին մեծ փոփոխություններ են կատարվել աշխատանքային օրենսգրքում եւ կարելի է բաժանել այս փոփոխությունները երեք մասի։ Փոփոխություններ, որոնք բխում են հենց կիրառությունից, այսինքն ժամանակի կիրառման ընթացքում դուրս են բերվել խնդիրներ, որոնք արդիական են այս առումով լուծում տալու համար։ Երկրորդը, ունենք մի շարք խնդիրներ, որոնք բխում են մեր կողմից ստանձնած միջազգային պարտավորություններին համապատասխանեցնելուց։ Մասնավորապես մենք ունենք աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից վավերացրած մի շարք հիմնարար կոնվենցիաներ եւ նաեւ եվրոպական սոցիալական խարտիա, որը ունենք մի շարք պարտավորություններ, որոնք ամրագրել ենք եւ որոնց իրացման տեսակետից անհրաժեշտ է նաեւ օրենսդրությամբ ունենանք համապատասխան կարգավորումներ։ Եվ կան որոշ կարգավորումներ, որ նախագծով առաջարկվում է հենց միտված է այդ համապատասխանեցմանը։ Նաեւ ունենք փոփոխություններ, որոնք նախատեսված են կոնկրետ, օրինակ, իրավիճակով ներկայացնեմ, պատերազմական, չէ, դրությունից փոխող, օրինակ, զինվորական հաշմանդամ ունեցող անձանց համար որոշակի հավելյալ երաշխիքներ տրամադրելու մասով։ Եթե ավելի մասնավորեցնեմ, փորձեմ ներկայացնեմ նախագծի փոփոխությունների հիմնական մասը, որովհետև նախագիծը բավականին մեծ է, ես կփորձեմ առանձնացնեմ դրանցից հիմնական մի կարևորները եւ մատնանշեմ դրանք։ Եվ փոփոխությունները տարանջատեմ 3 խմբերի համար։ Առաջինը աշխատողներ, գործատուներ, փոփոխություններ, որոնք վերաբերել են հենց եւ աշխատողներին եւ գործատուներին, եւ փոփոխություններ, որոնք օրինակ վերաբերել են հղի կանանց, հա, կրծքով կերակրող կանանց կամ երեխաներին, որոնք աշխատանքային օրենսդրության տեսակետից եւս համարվում են աշխատողներ։ Մասնավորապես, եթե ներկայացնեմ առաջարկներ, փոփոխություններ, որոնք վերաբերում են աշխատողներին առավել, ներկայացնեմ հետեւյալը։ Նախ գործող կարգավորումների համաձայն նախատեսված է, որ կենսաթոշակային տարիքում գտնվող անձանց հետ գործատուն կնքում է որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր։ Այսինքն, գործող կարգավորումները հնարավորություն տրված չէ գործատուին կնքել նաև անորոշ ժամկետով, եթե նա այդ ցանկությունը ունի։ Նախագծով առաջարկում ենք, որ ունենա նաև գործատուն այդ հնարավորությունը, եթե կենսաթոշակային տարիքի է անձը գտնվում, սակայն խնդիր չկա, որպեսզի պայմանագիրը լինի, հա, որոշակի ժամկետով փոխանեն անորոշ ժամկետով, այսինքն ժամկետ չֆիքսվի։ Մյուս փոփոխությունը նա է, որ գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատողը մեկ օր անհարգելի բացակայում է աշխատանքից, գործատուն կարող է գրավոր բացատրություն պահանջել այդ մեկ օր անհարգելի բացակայության համար, եւ եթե հիմնավորումը, պարզաբանումը իր համար ընդունելի չլինի, լուծել աշխատանքային պայմանագիրը։ Մենք առաջարկում ենք նախագծով, որ այդ մեկ օրը դառնա 3 օր, այսինքն եթե 3 օր առընթմեջ աշխատողը չի ներկայացել աշխատանքի անհարգելի պատճառով, ապա միայն նոր դրանից հետո կարողանա գործատուն լուծել աշխատանքային պայմանագիրը։ Եվ նաև գումարային տարվա համար ենք քանակ նախատեսել օրերի, դա 10 օրն է, այսինքն կամ 3 առընթմեջ օր, կամ տարվա ընթացքում 10 օր, եթե չի ներկայացել աշխատանքի։ Մյուս փոփոխությունը նախատեսում ենք հետևյալի մասով, որ գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատողը 120 օր անընդմեջ չի ներկայացել աշխատանքի գտնվելով անաշխատունակության մեջ, գործատուն կարող է իր նախաձեռնությամբ լուծել պայմանագիրը։ Մենք առաջարկում ենք 120 օրը դարձնել 120 աշխատանքային օր, ինչու, որովհետև միջև հաշմանդամություն խումբ ձեռք բերելը մոտարապես 6 ամիս է տևում, իսկ 120 աշխատանքային օրը կարելի ասել արդեն մոտենում ենք այդ 6 ամսին, սա հավելյալ երաշխիք է աշխատողի համար, որպեսզի կամ հաշմանդամության խումբ ձեռք բերի, կամ ներկայանա աշխատանքի, բայց ոչ այդ լինի երաշխիքի մեջ եւ չկործնի իր աշխատատեղը որպես այդպիսի։ Ներողություն, մի ճշտում։ Այս փոփոխությունը վերջին, որ դուք նշեցիք, դա հենց ոլորտից բխող խնդիրներից եկող լուծում եք, չէ՞, առաջարկում։ Այսինքն շատ են եղել դեպքեր ահազանգերը, որ մարդիկ նման խնդրի առաջ են կանգնել։ Այո, այո, շատ են եղել, եւ նաեւ ասեմ, այս դրույթի հետ կապված մենք ունենք որոշ դեպքերում նաեւ տարընկալում, որովհետեւ որոշ դեպքերում 120-ը գործատուները կիրառում են 120 աշխատանքային օրով, որոշ դեպքերում 120 օրացային օրերով։ Սա եւ հստակեցում է լինում այս առումով, եւ այո, լուծում է այդ խնդիրը, եւ նաեւ, ինչպես նշեցի,
հնարավորություն է տրվում, եթե աշխատողը գտնվում է անաշխատունակության մեջ, ապա մինչև 6 ամիս ժամանակահատվածում գտնվի անաշխատունակության մեջ, ապա դրանից հետո կամ ձեռք է բերում հաշմանդամության խումբ և այսուհետ հիմքով կարող են ազատել աշխատանքից, կամ չէ, օրինակի համար հետ է վերադառնում աշխատանքի, օրինակի համար ունենալով անաշխատունակության խումբ, սակայն որը չի խանգարում իր աշխատանքների իրականացմանը։ Մյուս փոփոխությունը, որի մասին կուզեմ նշեմ, դա աշխատողների քանակի, այսինքն հաստիկների կրճատման պարագայում, ինչպես նշեցի, նախապատվության իրավունք տալն է զինվորական հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողներին կամ առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքի անդամներին, որպես եւս հավելյալ սոցիալական երաշխիք։ Հիմա չկա դա։ Հիմա նման կարգավորում չունենք, սա բոլորովին նոր առաջարկ է նախատեսվող աշխատանքային օրենսգրքում։ Մյուս փոփոխությունը, որը մենք առաջարկում ենք, դա հետևյալն է. Գործող կարգավորումների համաձայն գործատուն իրավունք ունի պաշտոնին համապատասխանելու հիմքով լուծել աշխատողի հետ աշխատանքային պայմանագիրը։ Սակայն չկա որևիցե հստակ ընթացակարգ, թե ինչպես է գործատուն որոշելու, թե մասնագիտական ունակությունները ինչպես պետք է գնահատի, որպեսզի այդ հիմքով կարողանա լուծել աշխատանքային պայմանագիրը։ Մենք ասում ենք, որ սա հստակ պետք է սահմանվի գործատուի կողմից նախապես, նորից դրանից հետո ինքը կարողանա այդ իր սահմանած ընթացակարգերով մասնագիտական ունակությունների գնահատում իրականացնել, նոր այնուհետ, եթե այո, չի համապատասխանում լուծել աշխատանքային պայմանագիրը։ Շատ մի կարևոր մեծ փոփոխություն, որը խնդրահարույց այսօր կարգավորումները եւ այո, սա էլ է բխում հենց իրավակիրար պրակտիկայից, գործող կարգավորումների համաձայն ղեկավար անձանց աշխատաժամանակը չնորմավորված է եւ շատ դեպքերում գործատուները չարաշահելով այս դրույթը, օրինակի համար կարող են որոշ դեպքերում այնպիսի պաշտոններ նախատեսեն, որոնք համարվում են ղեկավար, որոնք իրականում ղեկավար պաշտոնների գործառույթները որպես այդպիսին չունեն։ Սակայն սահմանելով այդ պաշտոնների շրջանակը կարողանում են աշխատողներին արտաժամ աշխատացնել, չվարձատրել եւ համարել, որ իրենք համարում են ղեկավար պաշտոն զբաղեցնող անձին։ Մենք նախագծով հստակ ամրագրում ենք շրջանակ այդ անձանց եւ միայն լինում են այն անձին, ովքեր զբաղեցնում են որոշում կայացնելու հնարավորություն տրվող պաշտոններ։ Եվ նաեւ մի փոփոխություն եւս, եթե գործող կարգավորումների համաձայն ղեկավար պաշտոն զբաղեցնող անձանց պարագայում սահմանվա չէ, թե որքան պետք է աշխատեն արտաժամ, որի համար չեն վարձատրվում, ապա մենք նախագծով առաջարկում ենք այդ ժամանակահատվածը ևս սահմանվի, որովհետև հակառակ պարագայում մենք խախտում ենք մեր կողմից վավերացված խարցը։ Այսինքն, այնպես չէ, եթե դու ղեկավար պաշտոն ես զբաղեցնում, պետք է օրվա մեջ անսահմանափակ չէ, օրինակ 24 ժամ աշխատես։ Հետևաբար այս մասով ևս հստակ ամրագրվում է, որ այո, դու կարող ես ավել աշխատես, բայց ավել թույլատրելի աշխատաժամերի սահմաններում։ Եվ սա ևս մեկ նոր փոփոխություն է որպես այդպիսին։ Մյուս փոփոխությունը, որը որ առաջարկում ենք, հետևյալն է. գործող կարգավորումների համաձայն նախատեսված է, որ աշխատողը իր դիմումի համաձայն կարող է իր ամենամյա արձակուրդը տեղափոխել ևս 18 ամիս, այսինքն չօգտագործել այս տարվա ընթացքում եւ ևս տեղափոխել 18 ամիս։ Ընդհանուր առմամբ ստացվում է, որ ինքը կարող է իր ամենամյա արձակուրդից օգտվել 2.5 տարի հետո, չէ՞, 1 տարի եւ ևս 18 ամիս։ Բայց շատ են դեպքերը իրավակիրար պրակտիկայում, երբ տարիներով գործատուները չեն տրամադրում ամենամյա արձակուրդը։ Երկրորդ տարբերակն է ունենք, աշխատողները չեն ցանկանում օգտվել այդ ամենամեծ արձակուրդի իրենց իրավունքից, քանի որ խնդիրը երկուստեք է եւ ունեն որոշ դեպքերում գործատուները իրենց անհետեւողականության արդյունքում չտրամադրելը խնդիրը առաջացնում եւ որոշ դեպքերում աշխատողների, մենք տարանջատել ենք այս խնդիրը եւ աշխատողների եւ գործատուների համար այս մասով սահմանել ենք իրավունքներ ու պարտականություններ։ Մասնավորապես ինչ ենք ասում, ասում ենք հետեւյալը, որ գործատուն ամեն դեպքում իրավունք ունի, եթե 2.5 տարի լրացել է եւ 2.5 տարի հետո աշխատողը դիմում չի ներկայացնում ամենամեծ արձակուրդ գնալու համար, գործատուն կարող է առանց աշխատողի դիմումի այդ ամենամեծ արձակուրդի իրավունքը իրացնել, այսինքն տրամադրել ամենամեծ արձակուրդը աշխատողին առանց աշխատողի դիմումի, քանի որ 2.5 տարին լրացել է։ Եվ երկրորդը, եթե այդ գործընթացն է տեղի չունենում, մենք նախատեսում ենք, որ գործատուի համար դժվար են աշխատելու օրական միջին օրական աշխատավարձի 0.15% չափով, սակայն ոչ ավել, քան այդ աշխատավարձի չափը։ Սա ինչի համար ենք անում, որովհետև հակառակ պարագայում այս խնդիրը չի կարգավորվում եւ փորձում ենք բերենք այն դաշտ, որ ունեն երկուսն իրավունքներ, այսինքն այնպես չի, որ գործատուն չի կարողանալու այսուհետ տրամադրել, սակայն եթե չի տրամադրում այնուամենայնիվ, ապա առնվազն պետք է կոմպենսացնի այդ չտրամադրելը տուժերի միջոցով։ Եվ աշխատողների համար եւս արդեն նախատեսվում է
պարտադիր հանգստի իրավունք, որովհետև ինչպես նշեցի, անգամ եթե նրանք դիմում են ներկայացնեն, գործատուն տրամադրելու է դարձակուրդը։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ այս առումով ուզում ենք հստակեցնենք օրենսգրքում, հետևյալն է։ Շատ են լինում դեպքերը, երբ որ գործատուները մտածում են, որ եթե չեն տրամադրել 2.5 տարի եւ ավել, ապա այդ ամենամի արձակուրդը այլևս զրոյանում է եւ չեն տրամադրելու։ Նման գրություններ մենք շատ հաճախ ենք ստանում։ Դրա համար մենք օրենսգրքով ամրագրում ենք ուղիղ կարգավորում, որ այնուամենայնիվ, անգամ եթե խախտվել են բոլոր սահմանված ժամկետները, դա չի նշանակում, որ ամենամի արձակուրդի իրավունքը աշխատողը կորցրել է։ Սա եւս մեկ հստակեցում, ճիշտ է, այսօր այդպես ենք պարզաբանում, բայց մի բան է պարզաբանելը, մի բան է օրենսգրքով ուղիղ ամրագրելը։ Այսինքն, նաեւ սրանով ուզում ենք այդ բացնել, փակենք, որ չմտածեն գործատուները, որ եթե չեն տրամադրել արձակուրդը մի քանի տարի շարունակ, ապա օրինակ վերջնաշվարկի պարագայում չեն տրամադրելու կամ հետագայում այդ օրերը չեն տրամադրելու։ Սրանով կարողանում ենք նաեւ փակել այդ բացը։ Մի հստակեցում, եթե կարելի է, այսինքն մեկ անգամ հնարավորություն տրվում է աշխատողին կամ գործատուին, որպեսզի այդ արձակուրդը հետաձգվի, բայց 2.5 տարի հետո արդեն պարտադիր է դառնում, եւ եթե նույնիսկ աշխատողը դիմում չի գրում, գործատուն պարտավոր է աշխատողին ուղարկել հանգստի, ճիշտ եմ հասկանում։ Եկեք ասենք ոչ թե մեկ անգամ, որովհետեւ կարա մեկ տարվա ընթացքում մի քանի անգամ է լինի։ Ասենք հետեւյալ կերպ, որ աշխատողը ունի իրավունք, աշխատողը իր առաջարկով կամ իր համաձայնությամբ, իր համաձայնությունը եթե գործատուն է առաջարկում, իր ամենամի արձակուրդը տեղափոխելու։ Դա կարելի է տարամիջ մի քանի անգամ։ Բայց այո, ամեն անգամ տեղափոխելուց հետո առավելագույնը կարող է տեղափոխվել 18 ամիս։ Եվ դրանից հետո այլևս պետք է այդ արձակուրդը տրամադրվի այնուամենայնիվ։ Եվ մենք սա հստակ ամրագրում ենք աշխատանքային օրենսգրքով, նախատեսելով նաև, ինչպես նշեցի, տուժ չվճարելու պարագայում։ Զրամբող 15%, հա՞։ Միջին օրական աշխատավարձի։ Մյուս փոփոխությունը, որը նախատեսում ենք, հետևյալն է։ Գործող կարգավորումներով նախատեսված է եւ հիմնական աշխատանք եւ համատեղությամբ աշխատանք, սակայն շատ դեպքերում մարդը աշխատելով հիմնական աշխատանքի վայրում ունենում օրինակ գործողման հնարավորություն, սակայն համատեղությամբ աշխատանքի վայրում չի կարողանում ներկայանալ աշխատանքի, որովհետեւ այնտեղ դեռ շարունակում է աշխատանքի մեջ մնալ։ Մենք նախագծով առաջարկում ենք հետեւյալը, որ եթե կամ հիմնականից, կամ համատեղության աշխատանքի վայրից պետք է գործողման մեկնել, ապա հակառակը համատեղությունը կամ հիմնականը տրամադրում է չվճարվող արձակուրդ։ Այսինքն, օրինակ, եթե ես հիմնական աշխատանքի վայրից պետք է գնամ գործողման, համատեղությամբ աշխատանքի վայրից ինձ տրամադրվում է չվճարվող արձակուրդ, բայց ոչ ավել, քան 30 օր տարվա համար, այսինքն օրերի լիմիտ ենք եւս սահմանել, որպեսզի նաեւ համատեղությամբ աշխատանքի վայրի աշխատանքային գործնեության բնականոն տասկը չխաթարվի։ Սա եւս մեկ փոփոխություն այդ մասով։ Նաև մի փոփոխություն, որ գիտենք, որ գիտական ստեղծագործական չէ մանկավարժական աշխատանքներ կատարելու հնարավորություն ունեն պետական աշխատողները եւ օրենքով նախատեսված շատ ոլորտի աշխատողներ։ Սակայն համատեղությամբ աշխատանքի սահմանումից ենթադրվում է, որ այդ հարցը պետք է կարգավորվի գործատուի ներքին կարգապահական կանոններով։ Այսինքն, եթե դուք աշխատում եք որևիցե միտեղ հիմնական աշխատանքային պայմանագրով եւ նաեւ համատեղությամբ դասախոսում եք, ակնհայտ է, որ դու պետք է հիմնական աշխատանքի վայրի աշխատաժամերի ընթացքում գնաք դասախոսության, չէ՞, հակառակ պարագայում 6-ից հետո, չէ՞, 10:00-ից հետո դասախոսությունները որպես այդպեսին տեղի չեն ունենում։ Այս հարցը այսօր գործող կարգավորումներով կարգավորված է։ Նախատեսած է, որ գործատուն կարող է ներքին կարգապահական կանոններով կարգավորել եւ այդ հնարավորությունը տալ իր աշխատողին բացակայելու հիմնական աշխատանքի վայրից եւ գնալու դասախոսության։ Սակայն մենք սա փորձում ենք մեկ աստիճան ավելին կարգավորենք եւ նախատեսենք, որ ուղիղ հենց աշխատանքային օրենսգրքով, որ հիմնական աշխատաժամանակի ընթացքում կարող է աշխատողը գիտական, մանկավարժական եւ ստեղծագործական աշխատանքների կատարելու համար բացակայել աշխատանքից եւ այդ հարցը կարգավորվի ներքին կարգապահական կանոններով, այսինքն ուղիղ պահանջ ամրագրվում է, չնայած ինչպես նշեցի, գործող կարգավորումները եւս հնարավորություն տալիս են գործատուին իր ներքին կարգապահական կանոններով այս հարցը որպես այդպեսին կարգավորել։ Մեկ փոփոխություն եւս, որով նախատեսում ենք հետեւյալը, եւ եթե աշխատողը ներգրավում է աշխատանքի իր հանգստյան օրերին, ապա կա փոխհատուցման մի քանի տարբերակ։ Մեկը դա կրկնակի վարձատրությունն է, մյուսը դա հավելյալ հանգստի իրավունքի տրամադրում։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ եթե ընտրում է աշխատող այն տարբերակը, որ պետք է ինքը հավելյալ հանգստանա, որովհետև աշխատել է օրինակ շաբաթ օրը, ապա այդ հանգստի ժամանակը պետք է ավելին լինի 50%-ով առնվազն, քան ինքը աշխատել է։ Սա եւս խարտիայի պահանջ է որպես այդպեսին, ինչը ներկայումս ամրագրված չէ։ Սրանք
փորձեցի առանձնացնել մի քանի էական փոփոխություններ, որոնք հիմնականում վերաբերելի են աշխատողներին։ Ներկայացնեմ նաև մի քանիսը, որոնք ավելին շատ վերաբերել են հենց գործատուներին։ Մասնավորապես նշեմ դրանցից մի քանիսը։ Գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատողը պատշաճ չի կատարում իր աշխատանքային պարտականությունները, ապա 3 անգամ նկատողության պարագայում գործատուն կարող է աշխատողին ազատել։ Այսինքն առնվազն 3 անգամվա 3-րդ անգամա նկատողությունն է պետք, որից հետո կարողանա ազատել։ Սակայն այս փոփոխությունը ևս բխում է գործող կարգավորում իրավակ իրար պրակտիկայից, մասնավորապես լինում են դեպքեր, երբ այնպիսի խնդիր է առաջացնում աշխատողը, որ չես կարող 3 անգամից հետո նոր ազատել, այսինքն գնահատվում է ծանր, չէ, արարք որպես այդպիսին, եւ բավականին մեծ վնաս է պատճառում օրինակի համար գործատուին, եւ չեն կարող, եւ այսօր ինչ ենք ասում, ասում են գործատու, չես կարող ազատել, կարող ես տալ նկատողություն, եւս մեկ նկատողություն, նոր երրորդ անգամից ազատես։ Հիմա ասում ենք, որ այն դեպքերում, եւ դա էլ հստակ սահմանումով կարգավորված, որպեսզի տարանկալման տեղի չտա, եւ ասում ենք որոշակի դեպքերում, այո, կարող է նաեւ գործատուն ոչ թե 3 անգամ նկատողություն տա եւ աշխատողին ազատել, այլ 1 անգամ այդ խնդիրը, որը որն է առաջացել աշխատողը, բավարար լինի, որպեսզի աշխատանքային պայմանագիրը լուծվի։ Մյուս փոփոխությունը, որը մենք առաջարկում ենք, վստահության կորցնելն է, կներեք։ Վստահության կորցնելն է, որովհետեւ գործող կարգավորումները նախատեսված են դեպքեր, երբ աշխատողը կարող է աշխատողի հետ կարող լուծել աշխատանքային պայմանագիրը, եթե գործատուն կորցրել է վստահությունը, սակայն այդ դեպքերը բավականին սահմանափակ են եւ ոչ միշտ հնարավորություն տալիս դրանք։ Սակայն այդ հնարավորությունները միշտ չի, որ գործատուին կարողանում է գործատուն այդ հիմքով ազատել աշխատողին, եւ մենք նախագծով առաջարկում ենք ավելացնել կետերը, որով կարողանա աշխատողին գործատուն ազատել վստահությունը կորցնելու հիմքով, որովհետեւ շատ են դեպքերը, երբ որ աշխատողը, օրինակ, ֆինանսական միջոցների, չէ, ռեսուրսների հետ է աշխատում եւ չարաշահում է այդ իր լիազորությունը, եւ արդյունքում ֆինանսական վնասներ է պատճառում գործատուին։ Բայց այդ վստահությունը կորցնելու դրույթի հետ կապված մտավախություն չունեք, որ շահագործվի այդ դրույթը, այսինքն կան հիմքեր պարզաբանելու, թե որն է վստահություն կորցնելու ինչ։ Այո, ինչպես նշեցի, այսօր էլ կան նախատեսված հիմքեր, այնպես չէ, որ մենք լրիվ նոր ենք ավելացնում։ Այսօր է գործող կարգավորումներով կան որոշակի կարգավորումներ, թե երբ կարող է գործատուն ազատել աշխատողին, եթե կորցրել է վստահությունը նրա նկատմամբ, սակայն որոշ չափով դա սահմանափակումներ ունեն, այսինքն մենք ավելացնում ենք հնարավորությունների շրջանակը, բայց մեկնաբանումը ցանկացած պարագայում, եթե ավելի խորանա խնդիրը, դա աշխատանքային վեճ է համարվում, եւ աշխատանքային վեճերը մեկնաբանվում են հիմնականում դատարանների կողմից, սակայն սա հնարավորություն է տալիս գործատուներին ավելի ճկուն լինելու, եւ եթե գտնում են, որ կա վստահության կորուստ իրենց կողմից եւ հիմնավորված, որովհետեւ նաեւ օրենսգրքով առաջարկում է կոնկրետ ինչ որ պարագայում եւ որ դեպքերում, կարծում եմ խնդիր կարող է չառաջանա, իսկ եթե առաջանա, դա ուղիղ համարվելու է ուղղակի աշխատանքային վեճ։ Մյուս փոփոխությունները, որոնք ցանկանում եմ ներկայացնել, դրանք վերաբերում են ինչպես աշխատողներին, այնպես էլ գործատուներին։ Մասնավորապես այսօր մենք խնդիր ունենք գործատուի անհատական եւ ներքին իրավական ակտերի ծանուցման եւ ուժի մեջ մտնելու հետ կապված։ Օրինակ հրամանը գործատուի շատ է լինում աշխատանքային վեճ, այդ առումով դա հրամանը արձակել է։ Արդյոք աշխատողը պաշտպան ծանուցվել է հրամանի մասին, արդյոք փոխանցվել է հրամանը, չէ, աշխատողին, կամ ներքին իրավական ակտերը, որոնք շատ ավելի կարևոր են այն առումով, որ կարող են միանգամից կոլեկտիվ աշխատանքային հարաբերություններ կարգավորեն, եւ օրինակ աշխատողները դրա մասին տեղակ չլինեն կամ, չէ, ժամանակին իրազեկ չլինեն։ Մենք այս նախագծով առաջարկում ենք հստակ ամրագրենք, թե ինչպես են ծանուցվելու անհատական եւ ներքին իրավական ակտերի մասին աշխատողները, հա, եւ ինչ եղանակով, որը շատ կարեւոր է, այսինքն գործող կարգավորումները ընդհանրապես նախատեսում է, որ պետք է կատարվի երորյա ժամկետում, բայց ինչ ընթացակարգով, ինչ մեխանիզմներով, սա հստակ եւ բացվածքով տրված չէ, եւ աշխատողների եւ գործատուների մոտ շատ հաճախ աշխատանքային վեճի առարկա է հանդիսանում։ Դրա համար նախատեսում է կոնկրետ այս մասով տալ կարգավորումներ։ Մյուս խնդիրը, որը ելի բխում է իրավական իրար պրակտիկայից, դա թե որտեղ է ցակում աշխատանքային հարաբերությունները։ Մասնավորապես աշխատանքային օրենսգրքով այս պահին ուղիղ կարգավորում առկա չէ, թե
Հայաստանի Հանրապետությունում որ պարագայում ենք համարում հարաբերությունները ծագած։ Սա օրինակ շատ դեպքերում խնդրի առարկայի հանդիսանում, երբ աշխատող օրինակի համար գտնվում է այլ երկրում, չէ՞, օրինակի համար, եւ այստեղ հարց է առաջանում, գտնվելով մեկ այլ երկրում իր հետ կնքվում է պայմանագիր աշխատանքային հարաբերությունները համարվում է ծագած Հայաստանի Հանրապետությունում, թե այն երկրում, որտեղ գտնվում է աշխատողը։ Սա ինչի է կարևոր։ Կարևոր է այնքանով, որ եթե մենք պարզում ենք, թե որտեղ է ծագել աշխատանքային հարաբերությունները, դրանից է որոշվում, թե որ երկրի օրենսդրությունն է տարածվում այդ աշխատողի և գործատուի վրա։ Այսինքն, սա ունենք այս առումով հստակեցման բաց և նախագծով այդ խնդիրը ևս փորձում է կարգավորվել, հստակ սահմանելով ամեն մի դեպքի համար, երբ համարենք աշխատանքային հարաբերությունները ծագած Հայաստանի Հանրապետությունում, որ աշխատողների պարագայում և դրանից հետո արդեն բնականաբար ասվում է, թե ում վրա է տարածվելու աշխատանքային հարաբերությունները։ Մի կարևոր փոփոխություն ևս վերաբերում է աշխատանքային պայմանագրին։ Ինչպես գիտենք, աշխատանքային պայմանագիրը աշխատողի և գործատուի միջև, չէ՞, աշխատանքային հարաբերությունների ամրագրման հիմնական մայրփաստաթուղթն է, և շատ կարևոր է, որպեսզի աշխատողները ամբողջությամբ և մեծամասամբ իրազեկ լինեն իրենց աշխատանքային իրավունքների, իրենց աշխատանքային երաշխիքների մասին, և դրա լավագույն փաստաթուղթը դա աշխատանքային պայմանագիրն է։ Մենք պայմանագրով գործող կարգավորումներին ավելացնում ենք ևս նոր դրույթներ, դրանով էլ ավելի իրազեկ դարձնելով աշխատողին իր աշխատանքային իրավունքների մասին։ Մասնավորապես, օրինակ, այսօր շատ հաճախ ենք օգտագործում աշխատանքի վայրը, աշխատգործատուի գտնվելու վայրը, բայց սրանք ուղիղ որպես այդպիսին պահանջ նախատեսված չէր, որ լինի պայմանագրում։ Ինչ խնդիր է սա առաջացնում։ Նման խնդիր առաջացնում է, օրինակ, երբ որ աշխատանքները այնպիսին է, որոնք դաշտային են, կամ չէ, առաքիչների աշխատանքները, որոնք մեկ կոնկրետ աշխատանքի վայր չունեն, և հարց առաջանում իրենց գործողման պարագայում և այլն, այսինքն հստակեցման ենթակա խնդիրներ են, և մենք այս ամենը առաջարկում ենք, որպեսզի նախատեսվի աշխատանքային պայմանագրում։ Եվ մի կարևոր բան ևս, աշխատանքի վայրի սահմանումն է մենք չունենք այս պահին գործող կարգավորումներով, ինչը շատ հաճախ խնդիր է առաջացում։ Եվ մենք նախագծով և աշխատանքի վայրն ենք սահմանում, և աշխատավայրն ենք սահմանում, սրանք կարևոր նոր հասկացություններ են, որոնք ներմուծվում են աշխատանքային օրենսգրքում, որոնք հստակեցնում են աշխատողի և գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները։ Ինչ վերաբերում է պայմանագրի դրույթների ավելացմանը, ինչ է իրենից դա ենթադրում։ Մասնավորապես առաջարկում ենք, որպեսզի աշխատանքային պայմանագրում հստակ գրվի աշխատանքային օրվա սկիզբը և ավարտը, և աշխատաժամանակի տևողությունը։ Այս կարգավորումները ուղիղ պահանջ որպես այդպիսին այսօր աշխատանքային օրենսգրքում նախատեսված չեն։ Նաև առաջարկում ենք նախատեսվի, որպեսզի եթե որոշ դեպքերում գիտենք, որ աշխատանքային պայմանագիրը լուծելուց առաջ պետք է գործատուն աշխատողին ծանուցի, սակայն որ հիմքի պարագայում ինչ ժամկետներում պետք է ծանուցի, դա ամրագրված է աշխատանքային օրենսգրքով։ Մենք առաջարկում ենք, որպեսզի նման կարգավորումներ նախատեսվեն նաև աշխատանքային պայմանագրում, որտեղ գիտենք, որ ոչ բոլորն են, չէ՞, աշխատանքային օրենսգիրքը ուսումնասիրում, իրազեկ, և պայմանագիրը, ինչպես նշեցի, մայր փաստաթուղթն է տվյալ պարագայում, ավելի դյուրին է դառնում աշխատողներին իմանալու իրենց իրավունքների մասին։ Մյուս փոփոխությունը, որոնք որ առաջարկում ենք, դա վերաբերում է նրան, որպեսզի կարողանան աշխատողները իրենց աշխատավարձի մաքուր կամ կեղտոտ լինելու չափով է հստակություն ունենան։ Գործող կարգավորումներով ուղիղ ամրագրված չէ, պետք է աշխատավարձը լինի ներառյալ հարկերը, թե առանց հարկերի։ Եվ այս առումով ևս տարբեր պայմանագրեր, տարբեր բովանդակություն են ունենում, բայց քանի որ ըստ օրենսդրության կարգավորումների աշխատավարձի չափը պետք է լինի ներառյալ հարկերը և դրանից բխող այլ վճարները, մենք աշխատանքային օրենսգրքի նախագծով ուղիղ ամրագրում ենք, որպեսզի գործ աշխատողը տեսնի իր կեղտոտ կամ, ինչպես ասում են, հարկերը ներառված չափը։ Սա խնդիր է առաջացնում այն դեպքերում, երբ որ օրինակի համար հարկային փոփոխություն է լինում, չէ՞, բազայի, երբ որ օրինակի համար հարկերը նվազում են, բայց աշխատավարձը զուտ մաքուրով է գրված, աշխատողի վրա դա որպես այդպիսին չի տարածվում, և աշխատող այստեղ տուժում է։ Հետևաբար սա ուղիղ պահանջ է, և մենք ամրագրում ենք նախագծով, որպեսի նախատեսվի։ Աշխատանքային պայմանագրի կնքելու շրջանակներում նաև գիտենք, որ գործատուները պահանջում են մի շարք փաստաթղթեր։ Այս փաստաթղթերի հետ կապված ևս նախատեսենք որոշակի փոփոխություններ, ավելի հստակեցումներ, թե ինչ փաստաթղթեր պետք է ներկայացնի աշխատողը աշխատանքի ընդունվելիս, և մասնավորապես հստակեցումներ են արվել փախստականների, օտարերկրաքաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձանց աշխատանքի ընդունվելու պարագայում փաստաթղթերի մասով։ Մի կարևոր փոփոխություն ևս, որը շատ հաճախ տարանկալման տեղիք է տալիս, թե որն է համարվում վերջին աշխատանքային օրը, այսինքն երբ որ հրամանը տրվում է աշխատանքային պայմանագրի լուծման, շատ դեպքերում այդ տարանկալումը կա, հիմա որ օրն ենք ամրագրում, որ այսօր է համարվում աշխատողի վերջին աշխատանքային օրը,
31-ին, թե 31-ից, եւ այսօր պետք է ներկայանա, թե վաղվանից եւ այլն, այսինքն այս բառախաղը մեզ նաեւ շատ է գալիս գրությունների տեսքով, եւ մենք այս առումով եւս փորձել ենք հստակ կարգավորել, թե ինչ ասել է աշխատողի վերջին աշխատանքային օր։ Նաեւ նոր կարգավորումներ ենք ամրագրել այն մասով, որ գործող կարգավորների համաձայն է հնարավոր է նաեւ էլեկտրոնային տարբերակով կնքել աշխատանքային պայմանագիր, բայց դրանց եղանակները բացված չէ։ Հիմա բացում ենք նաեւ, թե ինչպես կարող են օրինակ աշխատող եւ գործատուն գտնվելով տարբեր երկրներում կնքել նաեւ աշխատանքային պայմանագիր տարբեր, օրինակ ֆաքսով, էլեկտրոնային հաղորդակցման տարբեր եղանակներով եւ այլն, եւ կրկին նախատեսելով ամբողջ իր ընթացակարգը, որովհետեւ եթե միայն ուղղակի ասենք ունեք հնարավորություն փոստով կամ ֆաքսիմիլային տարբերակով կնքելու, եւ չասենք թե ինչպես է գործընթացը տեղի ունենում, ինչպես է համարվում պայմանագիրը կնքված, կստացվի, որ էլի կրկին թերի եւ չեն կարողանա կիրառել։ Դրա համար մենք նաեւ բացվածքով տալիս ենք ողջ կարգավորումը այս ամենի հետ կապված։ Մյուս փոփոխությունը, որը մենք առաջարկում ենք, հետևյալն է. գործող կարգավորումների համաձայն աշխատաժամանակում չի ներառվում, սակայն աշխատանքային ստաժում ներառվում է աշխատողի եւ գործատուի համաձայնությամբ աշխատողի բացակայության ժամանակահատված։ Օրինակ, լինում են նաեւ դեպքեր, երբ որ աշխատողը ամիսներով աշխատանքի չի ներկայանում, գործատուն ունի համաձայնություն, չէ՞, եւ ճիշտ աշխատավարձ չի տալիս, բայց ստաժը գնում է։ Որպեսզի այս բացը լրացվի, մենք հստակ ամրագրում ենք, որ նման իրավունք կարող են նման համաձայնություն կարող են ձեռք բերել ոչ ավել քան տարվա ընթացքում 30 օր։ Ոչ թե օրինակ մի քանի տարիներ շարունակ, չէ՞, աշխատանքի չներկայանա, այո, հա, ստաժը գրանցեն։ Սա այս խնդիրն է, որպես այդպեսին լուծում։ Մի փոփոխություն, որը բխում է իրավակիրար պրակտիկայից եւ մասնավորապես շատ երիտասարդներ են այս առաջարկով հանդես եկել, որ օրինակ աշխատելու ընթացքում նաեւ շահում են տարբեր ծրագրեր եւ ցանկություն ունեն արդյունքում սովորելու, վերապատրաստելու, կրկին վերադառնալու աշխատանքի։ Գործող կարգավորների համաձայն չկա հնարավորություն, որպեսզի աշխատատեղը պահպանվի եւ աշխատողը մեկնի մեկ այլ երկիր, իր հաշվին, իր ծրագրով սովորի եւ հետ վերադառնա, անկամ եթե գործատուն դեմ չէ։ Նախագծով առաջարկում ենք, որ կարող է նաև նման դեպքերում մինչև 2 տարի ժամկետով աշխատողը մեկնի եւ վերապատրաստվի, նոր հմտություններ, կրթություն ձեռք բերի եւ կրկին վերադառնա նույն գործատուի մոտ եւ շարունակի աշխատանքային հարաբերությունները։ Սա ստացվում է, որ երկուստեք փոխադարձ առաջարկ է եւ գործատուի համար եւ աշխատողի, եթե գործատուն իհարկե դեմ չէ, որպեսզի իր աշխատողը մինչև 2 տարի ժամկետով բացակայի, այլտեղ սովոր եւ կրկին հետ վերադառնա իր մոտ որպես այդպիսին։ Մյուս փոփոխությունը, որը առաջարկում ենք, դա վերաբերում է աշխատաժամանակին։ Գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատողը հերթափոխով է աշխատում, մի օրինակի վրա բերեմ, օրինակ պահակներ, ակնհայտ օրինակ է, այն կազմակերպությունները, որտեղ աշխատում են հերթափոխով, իրենք ըստ գործող կարգավորումների պետք է աշխատեն 24 ժամ։ Ոչ թե մինչև 24 ժամ, ոչ թե 12 ժամ, 13 ժամ, այլ ուղիղ 24 ժամ։ Եվ քանի որ այս առումով մենք ունենք անհամապատասխանություն եվրոպական սոցիալական խարտիայի հետ, որում ուղիղ ասված է, որ որևիցե պարագայում աշխատողի աշխատաժամանակը 16 ժամից ավել չի կարող լինել, այսինքն նույնիսկ 16 ժամը համարվում է վատարագույն նորմ որպես այդպիսին, սակայն այնուամենայնիվ նախատեսած է առավելագույնը 16 ժամը։ Եվ մենք, քանի որ այս մասով ունենք խնդիր եւ անհրաժեշտություն կա համապատասխանեցնելու մեր կոմիտեի տանձնած միջազգային պարտավորությանը կարգավորումը, նախագծով առաջարկում ենք, որ ոչ թե լինի 24 ժամ, այլ 12 ժամ։ Ինչը նաև շատ հաճախ իրավակիրար պրակտիկայում արվում է, այսինքն աշխատողը ներկայանում է 12 ժամ, հետո իրեն փոխարինում է եւս մեկը, եւս 12 ժամով, այսինքն կրկին ամբողջ 24 ժամ լինում է այդ աշխատանքի վայրում հերթափոխ, սակայն արդեն ոչ թե 1 հոգով, այլ 2 հոգով են կարողանում այդ հաստիկը 1 օրվա հերթափոխը որպես այդպեսին համալրել։ Սա մեր առաջարկներից կրկին մեկն է, որը նպաստելու է եւ աշխատողների աշխատունակության վերականգնմանը եւ առողջությանը, որովհետեւ շատ են նաեւ բողոքները, որ 24 ժամը բավականին ծանրաբեռնվածություն է առաջացնում եւ մանրամասն դժվար ծանր աշխատանքների պարագայում, օրինակ բժիշկներ, բուժքույրներ եւ այլն շատ ոլորտներ, որտեղ հստակ նախատեսված է, որ իրենք կարող են աշխատել հերթափոխով։ Փոփոխություն ունենք, որը վերաբերում է ընդմիջումներին։ Մասնավորապես գործող կարգավորների համաձայն նախատեսված է, որ ընդմիջումը տրամադրվում է աշխատանքային ժամերի կեսից հետո, բայց ոչ ուշ, քան 4 ժամ հետո։ Լինում են նաև դեպքեր, երբ որ աշխատողը ինչ-որ միտեղ աշխատում է 3 ժամով, կես դրույք ասվածն է կամ դրույքով չասենք, աշխատաժամանակը ոչ լրիվ է, որտեղ դրույք աշխատանքային օրենսգրքով չեն կիրառում։
Եվ աշխատում է ոչ դրվ աշխատանքային ռեժիմով, որի պարագայում օրական աշխատում է 3 ժամ, եւ եթե մենք գործող կարգավորումների տրամաբանությանը հետևենք, ստացվում է 1.5 ժամ հետո, որտեղ ասում են, չէ՞, աշխատաժամանակի կեսից հետո։ Պետք է տրամադրվի արդյոք ընդմիջում։ Մենք առաջարկում ենք, որ սա լինի կողմերի համաձայնությամբ, եւ եթե տրամաբանական է, եթե մարդը ինչ-որ միտեղ աշխատում է 2-3 ժամ, արդեն ընդմիջման մասին խոսել է, կարող են իրենք պայմանավորել կամ եթե դրա առնչությունը չկա, որպես այդպեսին չնախատեսեն։ Եթե ունենք ժամանակ, մյուս փոփոխությունը հետևյալն է. Գործող կարգավորումների համաձայն նախատեսված է, որ որպես կանոն ամենամի արձակուրդը տրամադրվում է 6 ամիս հետո, եթե առաջին անգամ է ընդունվել աշխատանքի։ Շատ հաճախ այդ որպես կանոն կապակցությունը չի դիտարկվում, չի կիրառվում, եւ միանգամից գործատուները դիտարկում են, որ անպայման պետք է 6 ամիս աշխատես, եթե նոր ես ընդունվում ինչ-որ մի տեղ, նոր 6 ամիս հետո քեզ կտրամադրվի ամենամի արձակուրդը։ Սակայն, քանի որ որպես կանոնը ինքնին ենթադրում է, որ կարող է նաև մինչև այդ էլ տրամադրվի, մենք նախատեսում ենք հետևյալ ձևակերպումը, որ եթե կողմերի համաձայնությամբ, եթե գործատուն չի առարկում, ապա կարող է ամենամի արձակուրդը տրամադրվել, նույնիսկ մինչև 6 ամիս լրանալ։ Չնայած որ մենք այդպես էլ մեկնաբանում ենք, որովհետև որպես կանոն բառակապակցությունը մեզ այդ հնարավորությունը տալիս է, բայց մի բան է մեկնաբանել մի որոշ շրջանակի համար, մի բան է, որ ամրագրել աշխատանքային օրենսգրքում, եւ կարելի ասել այդ բացը, այո, հիմա այսօր էլ այդպես, բայց ուղիղ այո, որպես այդպեսին ֆիքսվում է։ Նաեւ նախատեսում են կարգավորումներ այն դեպքերի համար, երբ որ գործատուի մոտ մասնագիտական ուսուցում է իրականացվում, կամ գործատուի աշխատողի կամ աշխատողն է մասնագիտական ուսուցում անցնում գործատուի մոտ, կամ մինչև աշխատանքի ընդունվելն է աշխատողի մոտ մասնագիտական ուսուցում անցնում։ Սա կարելի ասել նոր կարգավորումներ են, մի փոքր նման է աշկերտության ասվածին, որի մասով մենք ունենք այսպիսի կարգավորումներ, բայց սա ավելի հարստացում է եւ հնարավորություն է տրվում գործատուին նույնիսկ մինչև աշխատանքի ընդունելը որոշակի ժամանակահատվածով, սակայն ոչ ավել քան 5 ամիս, իրականացնել աշխատողի ուսուցում, որի պարագայում վճարում է ոչ թե աշխատավարձ, այլ կրթաթոշակ, եւ նախատեսում են կրթաթոշակի վճարման չափ, որովհետեւ պարտադիր է ամեն դեպքում վճարման կոմպոնենտը, եւ վճարման չափը նախատեսում են նվազագույն ժամայնի չափով, այսինքն որքան որ այսօր նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքով սահմանված է ժամայնի համար։ Մյուս փոփոխությունը վերաբերում է աշխատանքային պայմանագրի լուծման եւ այդ պայմանագրի լուծումից հետո իրավունքները դատական կարգով վերականգնելուն։ Գիտենք, որ վերականգնելուց հետո աշխատողին վճարվում է պարապորտ եւ որոշ դեպքերում նաեւ վնասի հատուցում։ Վնասի հատուցման մասով այս պահին ձևակերպումները այնպիսին են, որ դատական դատարաններին է տրված այդ չափի որոշելը մինչև 12-ը պատիկը, եւ այս առումով եւս բավականին խնդիրներ են առաջացնում, եւ այս մասով ունենք անհամապատասխանում նաեւ մեր կողմից տանձնած պարտավորությունների հետ միջազգային։ Եվ մենք նախատեսում ենք այս մասով հստակ կրկին կարգավորումների չափ, որը բխում է ընդհանուր առմամբ դրամաբանությունից։ Փոփոխություններ, որոնք վերաբերել են հիմնականում երեխաներին եւ հղի կանանց կրծքով կերակրող կանանց, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն կարող են աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվել նաև մինչև 14 տարեկան երեխաներ։ Ճիշտ է, ծնողի, հոգաբարձուի, խնամակալի կողմից կնքված պայմանագրով, այսինքն իրենք չեն պայմանագիրը կնքում, այլ իրենց ծնողը, խնամակալը, հոգաբարձուն, բայց այնուամենայնիվ գործող կարգավորումները տալիս են այդ հնարավորությունը երեխաներին դառնալ պայմանագրի կողմ։ Այս առումով մենք կրկին ունենք անհամապատասխանություն մեր կողմից տանձնած միջազգային պարտավորությունների հետ, եւ մենք որպեսզի կարողանանք այդ անհամապատասխանությունը վերացնենք եւ նաեւ խնդիրը կարգավորենք, նախագծում այս մասով կատարել ենք փոփոխություններ, որի արդյունքում 14 տարեկանից հետո նոր երեխաները կարողանան համարվել աշխատող։ Նաեւ այս մասով դիտարկվել է իրենց աշխատաժամերի չափերը օրական եւ շաբաթական, այսինքն կա հստակ սահմանված նորմաներ, որը կոչվում է կրճատ աշխատաժամանակի ռեժիմ, եւ երեխաները կարող են աշխատել միայն այդ ռեժիմով, այն էլ միայն որոշակի ժամանակահատվածով, այսինքն իրենց հետ կնքում է որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր եւ կոնկրետ շաբաթական օրերի համար սահմանված նորմալ եւ կոնկրետ օրվա համար սահմանված աշխատաժամերի նորմալ։ Մյուս փոփոխությունը, որը վերաբերում է կանանց, մինչեւ 1 տարեկան երեխա խնամող կանանց, հետեւյալն է։ Գործող կարգավորները հնարավորություն են տալիս, եթե կին ունի մինչև 1 տարեկան երեխա, կարող է իր պահանջով իր աշխատաժամանակը դարձնել ոչ լրիվ, այսինքն եթե օրինակի համար աշխատում է 8 ժամով, հա, առաջարկել գործատուին, որ ցանկանում է աշխատել ոչ թե 8 ժամով, այլ 6 ժամով, տվյալ պարագայում գործատուն չի կարող մերժել։
Սակայն պետք է ընդհանրապես նկատի ունենանք, որ եթե ոչ թրիվ աշխատաժամանակի ռեժիմով է սկսում աշխատել աշխատողը, ապա նաև համարժեք վարձատրություն է տրվելու, այսինքն նաև կվերանայվի վարձատրությունը. Սակայն այնուամենայնիվ ժամերի կրճատման մասով այդ հնարավորությունը երաշիքը այսօր կինը մինչև 1 տարեկան երեխա խնամող ունի։ Մենք առաջարկում ենք 1 տարեվա շեմը բարձրացնել մինչև 1.5 տարի, այսինքն սա եւս մի շարք առաջարկներից է բխում, որոնք պարբերաբար ստացվում են։ Եվ նաև քանի որ գործող կարգավորումները հնարավորություն են տալիս կրսկով կերակրող կնոջը յուրաքանչյուր 3 ժամը 1 ունենալու կես ժամ ընթացքում երեխային կերակրելու համար, ելի խնդիրը առաջանում այդ կես ժամվա հետ կապված, որովհետև շատ են նաև ստանում բողոքներ, դիմումներ, որ չեն կարողանում այդ կես ժամվա ընթացքում գնան, կերակրեն, հետ վերադառնան, իսկ մենք գիտենք, որ ոչ բոլոր աշխատավայրերում են, կամ կարելի ասել գրեթե բացակայում են աշխատավայրերում հնարավորություն, չէ՞, երեխաների սենյակներ, որտեղ կարողանան կերակրել երեխային։ Մենք առաջարկում ենք, որ եթե աշխատողը ցանկանում է, կարող է 3 ժամ 1 կես ժամանոց ընթացքում միավորել եւ օրինակի համար օրվա մեջ ունենալ 1 անգամ 1.5 ժամանոց կամ 1 ժամ 20 րոպեանոց ընթացքում եւ չէ, եթե նայենք քանի ժամ է աշխատում տվյալ կազմակերպությունում եւ կարողանալ այդ ձեւով իրացնել իրավունքը, քանի որ այս իրավունքը ճիշտ է կա նախագծով օրենսգրքով նախատեսած, բայց այդ կես ժամ հնարավորությունը շատ քիչ դեպքերում է, որ կարողանում են հնարավորությունն են տալիս կանանց օգտագործել։ Կան նաև փոփոխություններ, որոնք վերաբերում են կոլեկտիվ աշխատանքային հարաբերություններին։ Կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունները, ինչպես գիտենք, կարգավորում են աշխատողի եւ գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները իրենց ներկայացուցիչների միջոցով, չէ՞։ Մի կողմը արհեստակցական միությունն է, կամ աշխատողների ներկայացուցիչները, մյուս կողմում որպես այդպեսին գործատունը կամ իր ներկայացուցիչը։ Նախագծով մի շարք կարգավորումներ են առաջարկում այս մասով, բայց կուզեմ շեշտեմ ամենակարևորի մասին՝ դա գործադուլի իրավունքի իրացումն է։ Գործող կարգավորումների համաձայն, որպեսզի կարողանա կազմակերպության աշխատողները իրենց իրավունքները պաշտպանելու համար գործադուլ հայտարարեն, առնվազն պետք է աշխատողների 70%-ը համաձայն լինի այդ որոշման հետ, որպեսզի լինի գործադուլ։ Այս տոկոսը 70%-ը բավականին բարձր է նաև աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից սահմանված պահանջների տեսակետից, եւ այս մասով եւս պարբերաբար ստանում ենք անհամապատասխանություններ։ Հիմա մենք առաջարկում ենք այս մասով փոփոխություններ, եւ որպեսզի փոփոխությունները մասնագիտական բարերով չներկայացնեմ, զուտ տոկոսով ներկայացնեմ, կարելի ասել հետեւյալը. 70%-ը դառնում է 50, այսինքն եթե գործող կարգավորներով պետք է 70%-ը միավորվեն աշխատողների, որպեսզի իրենց իրավունքների պաշտպանության նպատակով գործադուլ իրականացնեն, գործող կարգավորումներով առաջարկում է 50%։ Եվ եթե այսօր ասվում է, որ կարող են գործադուլ անել աշխատանքային իրավունքների պաշտպանության նպատակով, իսկ համանդրությամբ ասում են նաև սոցիալական տնտեսական իրավունքների համար կարող են պաշտպանության համար կարող են անել գործադուլ, մենք նախագծով նախատեսում ենք, որ այո, կարող են նաև աշխատանքային եւ դրանից բխող սոցիալական տնտեսական իրավունքների պաշտպանության նպատակով իրականացվի գործադուլ։ Սա մեկ հնարավորություն է տալիս եւս կողմերին լինելու ավելի ճկուն, պաշտպանելու իրենց իրավունքները եւ գործադուլները իրականացնել, նաեւ եթե կա ուղիղ աշխատանքային իրավունքների խախտում։ Մի բան եմ ուզում մատնանշել, որ այնպես չի, որ գործադուլ իրականացնելը այդքան դյուրին է տրված, որովհետեւ բոլորս էլ հասկանում ենք, որ գործադուլով խաթարվում է գործատուի բնականոն գործունեությունը։ Հետևաբար իմ խնդրանքը եւ առաջարկը հորդորը հետեւյալն է. եթե ամեն դեպքում ուզում եք գործադուլ իրականացնել, պահպանեք աշխատանքային օրենսգրքով սահմանված բոլոր նորմերը, որովհետեւ շատ հաճախ է լինում դեպքեր, երբ որ աշխատողներին թվում է, թե իրենք իրականացնում են գործադուլ, բայց վերջում պարզվում է, որ օրենքի տարի տեսակետից չեն պահպանել պահանջները, եւ սա եւ դատական կարգով է համարվելու ոչ օրինական գործադուլ, որի պարագայում աշխատողները հատուցելու են իրենց չաշխատելու արդյունքում գործատուին պատճառված ամբողջ վնասը։ Այսինքն, գործադուլը գործադուլ, բայց պետք է անպայման պահպանել աշխատանքային օրենսգրքով սահմանված նորմերը եւ միայն դրանից հետո կարողանան իրականացնել գործադուլ։ Նաեւ նախատեսում ենք, որ գիտենք, որ գործող կարգավորումների համաձայն կա Հայաստանի Հանրապետությունում սահմանված նվազագույն ամսական աշխատավարձի 1 չափ։ Նախագծով առաջարկում ենք, որ սոցիալական գործընկերության շնորհիվ քննարկումների արդյունքում, իսկ մեր սոցիալական գործընկերության կողմերն են
մի դեմը կառավարությունը, մի դեմը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, նախարարության, գործատուների հանրապետական միությունը և արմիությունների կոնֆեդերացիան։ Այսինքն մենք նախագծով առաջարկում ենք, որ հնարավոր լինի որոշակի ճյուղերի ոլորտների համար սամավի նվազագույն ամսական աշխատավարձի այլ չափ, որը կարող է օրինակի համար տարբերվել ներկայումս գործող Հայաստանի Հանրապետության նվազագույն ամսական աշխատավարձի չափից։ Սա եւս աշխարհի շատ երկրներում ընդունված պրակտիկա է։ Այո, կոնկրետ ճյուղի համար դա իվալ։ Սա եւս ընդունված պրակտիկա է աշխարհում, որ կոնկրետ կան ոլորտներ, հաշվի առնում այդ ոլորտի բարդությունը, գործնեության բնույթը, չէ՞, որոշակի առանձնահատկությունները կարող է սահմանված լինի կոնկրետ այլ նվազագույն ամսական աշխատավարձի չափ։ Այսինքն ակնկալում ենք, որ գործող շեմից բարձր պիտի լինի, թե գործող շեմից ցածր։ Սա եւս քննարկումների արդյունքում է որոշում։ Այսինքն բնականաբար տրամաբանական պետք է լինի, որ ավելի բարձր լինի, քան գործող կարգավորումներն է, բայց կոնկրետ ուղիղ օրենսգրքին պահանջ, որպես այդպեսին բարձր եւ ցածր նախատեսված չէ։ Այդ դեպքում ով պիտի որոշի որքան։ Սոցիալական գործընկերության կողմերը ինչպես, այսինքն սա երեք կողմը միասին, այսինքն այնպես չէ որ գործատուն ինքն է։ Իհարկե, ոչ, սա սոցիալական գործընկերությանը տրված երաշխիք ենք ուզում նախատեսենք եւ միայն այդ երեք կողմերի քննարկումների արդյունքում, միայն այդ տպարագրում։ Եթե քննարկումների արդյունքում որոշում կայացվի, օրինակի համար ինչ որ մի ուղղության համար նախատեսված է նվազագույնը 100 000 դրամ, դա այդ ոլորտում աշխատող բոլոր հիմնարկներին է վերաբերելու։ Ճիշտ է։ Բոլոր մասնակիցներին։ Շատ լավ, ավարտեցիք։ Այո, հիմնականում այսքան առանձնացնել եք հանգամանալիս ներկայացնելու համար, եթե կարելի կնշեք, քանի որ արդեն շրջանառության մեջ է դրված, մեկ շաբաթ եւ ավելի, հայտի չեմ սխալվում, արձագանքներ ունեք փոփոխությունների հետ կապված։ Դեռ արձագանքներ որպես այդպեսին չունենք, որովհետեւ տեղադրված է ինչպես իդրաֆտում ունեցենք երկու դիտարկում եւ ստացենք ընդհանրապես մեկ գերատեսչությունից առաջարկ, այսինքն մեծամասն դեռ առաջարկները չենք ստացել, ժամկետներ ունենք ստանալու առումով։ Շատ լավ։ Եվ քանի որ փորձը ցույց է տալիս, որ օրենքում որքան էլ որ շատ լավ էսպես ամեն ինչը նշված է, գործնականում շատ հաճախ էսպես շրջանցումներ են լինում, կասեք վերահսկող մարմինը, որը պետ այստեղ ինչ անելիք ունի։ Այո, ճիշտ է, այդ առումով մենք ինչքան էլ փոփոխություններ անենք, ինչքան էլ բարելավենք օրենսդրությունը, բայց եթե չունենք վերահսկողություն, այդ օրենսդրությունը կմնա թղթի վրա, ինչը որ որոշ դեպքերում հանդիպել է։ Եվ այս առումով մենք պետք է նշենք, որ մեր կողմից իրականացվել է ընդհանուր առմամբ կառավարության կողմից տարբեր իրողակներով իրականացվել է մի շարք աշխատանքներ, այդ թվում նաև համագործակցելով ազգային ժողովի հետ, եւ արդյունքում ունեցանք բավականին բարելավված աշխատանքային օրենսդրություն եւ դրանից բխող տարբեր որոշումներ եւ կառավարության փոփոխություն տեսչական մարմինների կառավարության մեջ, առողջ աշխատանքի եւ առողջապահության տեսչական մարմնի արդյունքում հուլիսի 1-ից, այս տարվա հուլիսի 1-ից բավականին ընդլայնվելու է իրենց լիազորությունները։ Ճիշտ է, այսօր էլ ընդլայնված լիազորությունները պայմանավորված համավարակով, սակայն դա դրվագային լուծում է դրվագային իրավիճակի համար, բայց այնուամենայնիվ անկախ ամեն ինչից հուլիսի 1-ից բավականին ընդլայնվում են վերահսկողական գործառույթները տեսչության աշխատանքի եւ սա եւս հնարավորություն է տալու վերահսկելու նաեւ այն պահանջները, այն նորմերը, որոնք եւ այսօր ունենք ամրագրած եւ ապագայում կունենանք։ Այսինքն հիմա հուլիսի 1-ից սկսած աշխատանքային օրենսդրության հետ կապված, եթե խախտումներ լինեն կամ մտահոգություն ունենա աշխատողը, կարող է դիմել տեսչական մարմնին, եթե դա չի վերաբերում իր աշխատանքային պայմաններին կամ իր առողջությանը վնասող դրույթներ, ասենք օրինակ արձակուրդի հետ կապված հարցի։ Այո, ինչպես նշեցի, այսօր էլ են կարող դիմել, քանի դեռ երկրում համաճարակի հայտարարված սու դրանով պայմանավորված կան օրենսդրական կարգավորումներ, որը հնարավորություն է տալիս աշխատողին այսօր է դիմելու, ձեր նշած հենց օրինակում չեն տրամադրել արձակուրդը օրինակի համար, բայց այո, հուլիսի 1-ից բացի աշխատողի առողջության ու անվտանգության վերաբերող խնդիրներից, ցանկացած աշխատանքային օրենսդրությունից բխող պահանջի չպահպանելու պարագայում աշխատողները ունենալու են իրավունք դիմելու առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմին։ Պարոն Սարգսյան, բացի այն, որ դուք նշեցիք, այս փոփոխությունները նախատեսված են կամ ելնում են գործնականում եղած խնդիրներից, հա, դաշտ ուսումնասիրել եք, խնդիրները վերհանել եք եւ լուծումներ եք առաջարկել։ Դաշտ ուսումնասիրելիս, կասեք, հիմնական են ամենաշատ հանդիպող խնդիրները, որոնք են, որ քաղաքացիները բախվում են եւ ավելի շատ են այդ հարցերը բարձրացնում։ Նշեմ մի քանիսը, նախ առաջնային նշեմ հենց արձակուրդի չտրամադրելը։
ժամանակ երկար ժամանակահատվածով, չէ, աշխատանքային հանգստի իրավունքի չիրացնել աշխատողների կողմից։ Մյուսը աշխատանքային պայմանագրի լուծման պարագայում վերջնահաշվարկ չիրականացնել, կամ վերջնահաշվարկ իրականացնել, բայց չպահպանելով աշխատանքային օրենսդրության նորմերը։ Շատ հաճախ հանդիպում ենք դեպքեր, երբ որ օրինակ աշխատանքային պայմանագրում փոփոխություններ են կատարվում էական պայմանների, բայց աշխատողը չի ծանոթանում դրա մասին, ինչը եւս համարում է աշխատանքային օրենսգրքի պահանջ։ Հաստիկների կրճատումները, շատ դեպքերում տեղի ունենում հաստիկների կրճատում, ելի չպահպանում օրինակ ծանոթման ժամկետները կամ չառաջարկելով այլ աշխատանք, եթե գործատուն ունի այլ աշխատանք առաջարկելու հնարավորություն։ Աշխատաժամերի առումով, ինչպես նշեցի, տեսեք, այդ 24 ժամ ասվածը շատ դեպքերում այսօր տարբեր աշխատաժամեր են կիրառում, ոչ միայն 24 ժամ, սակայն օրենսգրքով ուղիղ 24-ը ամրագրած, ինչն էլ այո ունի խնդիր, բայց ամեն դեպքում սա է գործող կարգավորումը։ Արտաժամի աշխատանքի համար չվարձատրելը, արտաժամի աշխատանքի ներգրավելը, ոչ միայն չվարձատրելը, այլ նաև ներգրավելը։ Սա ինչի՞ եմ ուզում նշեմ, որովհետև աշխատանքային օրենսգրքով հստակ նախատեսված են դեպքեր, թե երբ կարող է աշխատողին ներգրավել գործատուն արտաժամի աշխատանքի։ Այսինքն, այնպես չի, որ այսօր մենք մեր աշխատանքը չենք վերջացրել, չենք հասցրել, մնացեք ավել, աշխատեք արտաժամ։ Աշխատանքային օրենսգրքով հստակ է նախատեսված դեպքերը, թե երբ կարող է գործատուն աշխատողին ներգրավել արտաժամի աշխատանքի։ Պարոն Սարգսյան, ուղղակի այսպիսի մի իրականություն ունենք, որ օրինակ խանութներում շատ հաճախ նկատած կլինեք, չէ՞, առավոտյան 10-ից մինչև երեկոյան 8-9, 10-ը նույն մարդիկ են ամեն օր աշխատում, էլի այդպես երկար տևական ժամանակով։ Միգուցե եւ համաձայնեցված է, միգուցե եւ վճարվում է, միգուցե չի վճարվում, չգիտեմ, բայց մենք ունենք մի այնպիսի իրականություն, երբ որ քաղաքացին այլ ընտրանք չունենալու համար, այսինքն գիտի, որ այստեղից դուրս եկավ այլ աշխատանք դժվարանալու է գտնել, ստիպված այդ պայմաններով աշխատում է։ Այստեղ ձեր գլխավոր խորհուրդը, հորդորը որը պետք է լինի, քաղաքացին ձեր կանգնի իրավունքին, թե մենք ավելի շատ պետք է այսպես իրազեկման աշխատանքներ տանենք, որ գործատուն եւ աշխատողը նույնպես կարողանան։ Երկուստեք, այո, եւ պետք է աշխատողը լինի պահանջատեր, եւ նաեւ մեր անգլիքների մեջ է մտնում, հնարավորն է իրազեկել, որքան հնարավոր է, բայց ձեր վերած օրինակը որպեսզի զարգացնեմ, գործող կարգավորների համաձայն աշխատողը կարող է օրական աշխատել ընդհանուր մինչև 12 ժամ։ Այսինքն, եթե նույնիսկ առավոտյան 9-ից մինչև 9-ն են աշխատում, այդ 12 ժամ ասվածը կարող է, բայց մի մեծ բայց կա։ Չեն կարող աշխատել մեկ աշխատանքային պայմանագրով։ Պետք է լինի առնվազն 2 աշխատանքային պայմանագիր, հիմնական եւ համատեղության, որովհետեւ մեկ աշխատանքային պայմանագրով աշխատողը կարող է աշխատել առավելագույնը 8 ժամ։ Եթե գործատուն պահպանի այս պահանջը, այսինքն, եթե նույնիսկ անհրաժեշտ է, որ աշխատողին ներգրավել 12 ժամ, սակայն կնքի 2 աշխատանքային պայմանագիր, կարող է։ Հիմա հարց կառաջանա ձեզ մոտ. ի՞նչ տարբերություն, 1 թե 2, մեկը աշխատում է 12 ժամ։ Տարբերությունները նրանում է կանոն, որ 2 աշխատանքային պայմանագիրը հավելյալ երկրորդ երաշխիքն է։ Նույն օրինակի համար ամենամի արձակուրդների հետ կապված, որովհետև եթե ինքն ունի 2 պայմանագիր, 2 պայմանագրով էլ ունի ամենամի արձակուրդի իրավունք։ Եթե մի պայմանագիրը լուծում է մյուսը, չի լուծում, մեկով ունի վերջնահաշվարկի իրավունք, այսինքն 2 հավելյալ երաշխիքներ, եւ արձակման նպաստ ստանալու օրինակ հիմնական աշխատանքի վայրից, բայց ոչ համատեղությունից։ Եվ 2 պայմանագրով այո հնարավոր է, 1 պայմանագրով ոչ, եւ տվյալ պարագայում իրավունքների պաշտպանության ուղիղ տեղը դա առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինն է, դատարանն է, եւ առաջին հերթին հենց աշխատողն է, երբ եթե ինքը գիտի իրավունքները եւ ցանկությունը նաեւ բարձրաձայնելու այդ իրավունքների խախտման մասին։ Իսկ պետ եկամուտների կոմիտեն այստեղ անելիք ունի։ Պետ եկամուտների կոմիտեն ունի այնքանով, որքանով բացահայտում է չգրանցված աշխատողներին, այն առումով, որպեսզի չթաքցվի այդ մասով եկամուտային հարկը, բայց դա անուղղակիորեն հանգեցնում է նրան, որ աշխատողները դառնում են գրանցված, բայց ուղիղ այլ լծակներ որպես այդպեսին կամ աշխատողների իրավունքների պաշտպանության տեսակետից չէ, որի գործառույթը իրականացնում է, իր գործառույթը բացահայտել է չգրանցված աշխատողին, քանի որ չգրանցված աշխատողը չվճարված հարկ է, եւ այս շղթայի մեջ նաեւ շահում է աշխատողը, որովհետեւ ուղիղ գրանցում է ինքը աշխատանքի եւ դրանով իրավունքները վերականգնում է, սա կարելի ասել հետևանք է, բայց ոչ իր խնդիրն է որպես այդպեսին։ Շնորհակալ եմ շատ, եւ վերջում երբենք ակնկալում այս փոփոխությունները, որ ուժի մեջ մտնեն այս տարվա վերջ կամ շատ լավ հարց տվեցիք, շատ լավ հարց տվեցիք, աշխատանքները իրականացում են, չեմ կարող ժամանակ նախանշել, քանի որ գիտենք, որ չէ, արջերում են ընտրությունները, դրանից հետո ազգային ժողովը հարցակուրդ անում, հետո ձևավորում են նոր ազգային ժողով, այսինքն կան իսա օրենքի նախագիծը, ինչը նշանակում է բավականին գործընթացներ անցնելու ազգային ժողովում, չէ, քննարկելու եւ այլն։ Ամեն դեպքում մենք մեր արջը դրել ենք խնդիր, որ կարողանանք մայիս-հունիս ամիսներին ամփոփենք
բոլոր առաջարկները եւ ներկայացնենք վարչապետի աշխատակազմ։ Շնորհակալ եմ շատ։ Ես նշանակում եմ։ Ավարտենք ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ եմ։